2025 թվականի հունիսի 12-ին ժամը 17:00-ին Վաղարշապատ համայնքապետարանի վարչական շենքի դահլիճում հրավիրված էր համայնքի ավագանու 7-րդ նստաշրջանի արտահերթ նիստ։ Նիստի ժամանակ պետք էր տեղի ունենար Վաղարշապատ համայնքի ղեկավարի արտահերթ ընտրությունները, սակայն նիստը տապալվեց, քանի որ ԿԲԱ-ական ավագանու անդամները չէին ներկայացել։ Մենք հարցում ենք իրականացրել Էջմիածին քաղաքում հասկանալու, թե համայնքի բնակիչները որ քաղաքական ուժին են ընտրելու։ ԿԲ-ին տիր, էդ ուզում ասեմ։ Թուրքերին պետք է ընտրել։ Ոչ մեկին։ Դեռ չեմ որոշել։ ԿԲ-ին ընտրելու եք։ Գնա ինյան ակտի չջղայնանամ, գնա։ Երկու հատ ընտրեցի, ինչ խեր որ նորից ընտրեմ։ Ես չէ, ես մարդն ընտրում։ Չէ, չէ, լուրջ եմ ասում, բա քաղաքում չեմ ուզում, Նիկոլին էլ չեմ ուզում լինել։ Չեմ կարող պատասխանել։ Որ անկեղծ ասեմ, ինչ որ նախընտրած քաղաքական ուժ չունեմ։ ԿԲ-ին ընտրելու եք։ Դժվար, դժվար։ Գոհ չեք նրանցից։ Առանձնապես ոչ։ Ես չեմ ճանաչում ոչ մեկին։ Ես ոչ մեկին։ Ես ընտրության չեմ մասնակցել։ Հավատներս ճիշտն ասած կորցրել ենք մի քիչ, բայց այն որ լավ բաներ են տեղի ունեցել, էդ էլ չհերքենք։ Շատ լավ փոփոխություններ են տեղի ունեցել։ Կուզենք լինի շարունակական։ Երբ որ կգա ընտրությունների պահը, ես գիտեմ ում կընտրեմ։ Բացարձակ ոչ մեկին։ Ինչու՞։ Ինչով է պայմանավորված։ Եսի։ Իսկ ԿԲ-ին ընտրելու եք։ Իհարկե ոչ։ Հիմա որ այսպես եկեղեցին քարկոծվում է, ինչ նպատակ։ Ուրիշ ինչ պիտի սպասեինք իրանցից։ Ոչ մի ուրիշ բան։ Իրանց պարագայում սա նորմալ է։ Այս քաղաքում մանավանդ որ սաղ եկեղեցի է, չի կարելի տենց։ Հələ որ չգիտենք։ Իսկ ԿԲ-ին ընտրելու եք։ Երբեք, երբեք։ Չի գոհացրել։ Երբեք չի գոհացրել։ Ձայնս կտամ ու կսատարեմ այն թեկնածուին, ով մեր քաղաքում կունենա բացարձակ մեծամասնություն, ում նախընտրական ծրագիրը կլինի ամենալավը։